իշխանություն չունենա, եթե ուզում եք հարստության մասով ես որոշակի ճշտումներ անեմ, մեր ընտանիքը իմ կարծիքով, թող մասնագիտական կառույցները ճշտեն, մոտավորապես 1 միլիարդից ավել կարողություններ ունի, դրանք անշարժ գույքի տեսքով, կազմակերպությունների տեսքով, մինչև կարող է 2 միլիարդից ավել է, բայց ես առաջարկում եմ, որ պետք է Հայաստանի ոչ միայն Հայաստանի, պետական ինստիտուտները պետք է կառավարեն այնպիսի մարդիկ, ովքեր որ մեծ սեփականություն չունեն, որտեղ այդ սեփականությունը միշտ դառնում է այնպիսի մի գործիք, որով կարողանան իրենց սեփականության շահը ավելի առաջնային գնահատեն, քան պետական շահը։ 2-3 տարբերակ կա։ Մասնավորը պետք է, որը որ խոշոր է, պետք է իրավունք չունենա իշխանություն ունենալ։ Երկրորդը պետք է պետական մարմինները ուշադիր լինեն, սրիկաները, որոնք որ գալիս են եւ մենք 30 տարի տեսել ենք պետական պաշտոններ են զբաղացրել, կոշիկ էլի չեն ունեցել, հետո դարձել են մեծ սեփականության տեր։ 30 տարի մենք ամեն ինչից տեղյակ ենք։ Հիմա ինչ էր կատարվում, վերցնենք 2007-8 թվականին։ Հրանք էին տալիս դատարաններին, զբաղվողները օգնականներ էին, երիտասարդ, նայ մեր դեմքներին ոչինչ չասող։ Բայց այդ օգնականները իրավունք էին ունենում զանգարել ցանկացած դատավորի, ցանկացած իրավական համակարգ պնդելու այս կամ այն մարդու սեփականությունից զրկելու։ Եվ այդ գործընթացը մենք ինքներս տեսել ենք։ Մյուս դեպքում, երբ որ որոշակի կամային տղաներ էին լինում, ասում էին դրանց էլ ձերբակալեք տարեք, արմատուրաներով էին հետները խոսում։ Հիմա պետությունն է ձևավորում, ստեղծվում է, լավ ինչ են ուզում։ Ես վերջերս մեկին հարցնում եմ, ասում եմ, ինչ կա, ինչից ես դժգոհ։ Ասում է, չէ, ամեն ինչ լավ է, ասում եմ, ինչ ես ուզում, ասում է, չգիտեմ։ Ես խնդրում եմ, սիրելի հայաստանցիներ, Հայաստանի Հանրապետությունը բավականին լավ վիճակում է այսօր։ Եվ 1-2 տարվա մեջ առավել մեծ քայլերով է առաջ գնալու, որտեվ թվերը դա են ասում, եթե մասնագետներ կան, թող ուսումնասիրեն։ Միայն ես վերջերս իմացա, որ Հրազդանում տվյալների կենտրոնը արդեն 600 մեգավատ էլեկտրաէներգիա է ուզել, որպեսզի ապահովեն։ 600 մեգավատը դա ատոմակայան գումարած 50%, մեր ատոմակայանը 400 մեգավատ է։ Եվ դա 365 օր վճարելու են այդ էլեկտրաէներգիայի համար։ Պատկերացնեք մեր էլեկտրաէներգիայի համակարգը, ամբողջ էներգետիկան ինչ կարգի բալանսի է գալու։ Բայց ես այսօր մի ուրիշ խնդիր ունեմ։ 21 թվականին ես ելույթ եմ ունեցել, այստեղ մի պատգամավոր կար, որը որ գնացել էր ինչ-որ մի Եվրոպայում սովորել էր, հետերեք է, դարձել էր նախագահականում օգնական, ես մի այսպիսի արտահայտություն եմ արել, բայց ես վերջերս դատալեքսից հանել եմ, այդ երիտասարդ օգնականը հիմա Հայաստանի Հանրապետությունում քրեական գործ կա, որով ինքը մեղադրվում է հակակոռուպցիոն համակարգի կողմից մոտ 16 շարժական ու անշարժ գույք, որոնցից միայն 11-ի արժեքը կազմում է շուրջ $8 միլիոն, $7 միլիոն ծախսված գումար, 4 թե 5 ընկերություններում բաժնետոմսեր եւ դեռ ինչքան էլ իրավապահները ուղղակի չեն կարողացել հայտնաբերել։ Բայց դատարանը որոշում է կայացրել, որպեսզի ես կարդամ մի դրվագ, որը 21 թվականին ա եղել եւ դա Արմեն Գևորգյանի մասին է խոսքը, դուք կյանքում բիզնես արել եք, բիզնես չի արել, բայց մի $100 միլիոն տեր եմ։ Միայն կենտրոնում 57 սեփականության իրավունք ունի։ Փաստական տվյալները չեն համապատասխանում իրականությանը։ Այսպիսի պահանջ է դրված եղել։ Բայց ես հիմա ուզում եմ մի բան ասել։ Հիմա ով է այդ խնդիրը լուծելու, երբ որ ես ինքս լավ հիշում եմ, որ համապատասխան պարոնը զանգարում էր դատարաններ, մարդկանց ունեզրկում էր, ունեցվածքը վերցնում էին։ Զանգարում էր իրավապահ ճնշումներ էին գործադրում։ Սրա պատասխանը թեկուզ անցել է 16-17 տարի, 18 տարի։ Ով է սրա պատասխանը տալու։ Մենք խնդիրներ ունենք, որոնք որ մեզ
դաս չեն տալիս, որոնք որ մեզ չեն հուշում մենք ինչ անենք, կամ մարդիկ շղարշ են ստեղծում, սկսում են ինչ-որ բողոքել, սուտ լուրեր, կեղծ լուրեր Հայաստանի Հանրապետությունում տարածում են տարբեր լրատվամիջոցների միջոցով։ Այս ամեն ինչը պետք է վերջ տրվի, պետք է բոլորը միանան եւ Հայաստանի Հանրապետությունը զարգացնեն։ Ինչ է իրանց ուզածը, ինչ են ուզում, որ ինչ անեն։ Չի լինելու, Հայաստանի Հանրապետությունը զարգանալու է, Հայաստանի Հանրապետությունը կառավարելու են քաղաքական գործիչները, որոնք որ չունեն մեծ հնարավորություններ, սովորական մարդիկ, սովորական ժողովրդի մեջից լավ կրթություն ստացած եւ պետական գործադիր մարմինում եւ պարլամենտում եւ մնացած ինստիտուտներում։ Ես նորից եւս մեկ անգամ ասում եմ, հասարակությունը բավականին գիտակից է, հասարակությունը շատ լավ հասկանում է տարբերությունը, եթե չի հասկանում, նորից թող տարբեր լրատվամիջոցներ այդ ամեն ինչը ներկայացնեն, հանեք բոլոր նյութերը տարիներ, տասնյակ տարիներ առաջ ինչ է կատարվել, ինչ ձևով են մարդկանց հետ վերաբերվել, ինչ ձևով են կեղծել ընտրությունները եւ ինչ ձևով են կառավարել այս երկիրը։ Չհասկացանք, մենք ծնվենք մեր երկրում, ապրենք, մեր ունեցվածքից էլ տանք, ասենք, աջակցենք, որպեսզի մեր ուժային համակարգը ուժեղ լինի, վերջում իմանանք, որ ոչինչ չեն ծախսել, միտեղ, չգիտեմ, կանսերվի բանկայեր, են մյուս տեղը, լավ, հասարակությունը չի տեսնում, կանսերվի բանկեն ինչա, հարգերով բետոնացված նկուղներն ու չգիտեմ ինչ պաշտպանված Բեք թե ես ում հետ ինչ եմ խոսում։ Լրություն պահպանեք դահլիճում, Տիկին Գյուլիան, ձեզ նույնպես, հա, նախազգուշացում եւ պարոն ձեզ նույնպես։ Ավարտեք այս խոսակցությունը, Տիկին Գյուլիան։ Ձեզ հարգալից դրսևորեք։ Չէ, հիմա որ տենց անում եք, լսեք, ես ասում եմ արդեն չափ կա։ Հասկացանք, իհարկե ընդդիմություն եք պետք է այդ իրավունքները ունենաք, բայց չափ կա։ Հետո սա պետությունն է, սա կարող է գիտեք ձեր իսօր մի տեղից բերել եք, ոնց ուզեք, ինչ ուզեք կանեք։ Լավ, մի րոպե լռեք, արդեն ես ձեզ զգուշացնում եմ եւ սա զգուշացնում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ես ուզում եմ իմ երկրում Հայաստանի Հանրապետությունում մարդիկ հանգիստ ապրեն, Հայաստանի Հանրապետությունը ուժեղանա, իր հարևանների հետ ունենա բարի դրացիական հարաբերություններ, ունենա հզոր բանակ, բայց ոչ մեկի հետ չկռվի։ Սա պետք է լինի մեր մոտեցումը։ Ես ուրիշ այլ կարևոր բաներ եմ ուզում ասել, որ դուք գիտեք, որ 500 միլիոն դոլար համապատասխան միջազգային կառույցները Հայաստանի Հանրապետության տարբեր ծրագրերի համար գումարներ էին հատկացնում։ Այդ ոչ մեկի մտքով չի անցնում, հետո ինչի ասեցին, թափով գնացեք օպերայի շենքը գրավեք, օպերայի շենքում մի թույլ տվեք։ Ինչի, որովհետև այդ գումարները գալու են Հայաստանի Հանրապետության տարբեր ճյուղերի զարգացման համար։ Դա գեներացիա էր ապահովելու։ Ու դուք պատկերացնում եք, թե դա ուղղակի պատահական է ստացվել, հա, երբ որ Հայաստանի Հանրապետությունում 30 տարվա պատմության մեջ առաջի անգամ 30 տարվա պատմության մեջ առաջի անգամ Եվրոպայի զարգացման վերակառուցման բանկի տարեկան ժողովն է ընթացել, որտեղ 2000